Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Ռուսաստանցի մեծահարուստի որոշումը տեղափոխվել եւ բնակություն հաստատել Արցախում վերջին օրերի ամենաշատ քննարկվող թեմաների շարքում է դասվել։ Չի հապաղել Ադրբեջանի արձագանքը, ընդ որում դարձյալ հիվանդագին, ներառել Գերման Ստերլիկովին Բաքվի սև ցուցակում։ Մինչ այդ այս սև ցուցակում արդեն տեղեր զբաղեցրել հայտնի երգչուհի Լյուբով Կազարնովսկայան, այդ ցուցակումը նաև Մոնսերատ Կաբալեն, մի խոսքով շատ հետաքրքիր իրադարձություններ են տեղի ունենում Արցախի շուրջ։ Մենք այսօր կզրուցենք ազգային ժողովի պատգամավոր Արցախ հայրենակցական միության անդամ Համլետ Հարությունյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս նորությունները իհարկե առանձին հետարքիր են դիտարկել, բայց բերեք ընդհանուր կոնտեքստում դիտարկենք։ Մի տեսակ նկատվում է Արցախի նկատմամբ հետարքրության փոփոխություն, ակտիվացում։ Դուք ունեք դրա բացատրությունը։ Ինչ է փոխվել։ Այդպես էլ պետք է լիներ։ Ինչու՞։ Որովհետև Արցախի նկատմամբ հետարքրությունը միշտ եղել է, կա եւ կմնա, հատկապես նրա ճանաչելիության հարցը այսօր հրատապ է, եւ եթե պետությունները կամ իշխանությունները այդտեղ տեսնելով սեփական շահը չեն ճանաչում Արցախի անկախ պետության գոյությունը, համաշխարհային աստղերը, համաշխարհային ճանաչում ունեցող մարդիկ կարծես թե հակադրվում են ատմտայնությանը եւ իրենք ճանաչում են։ Եվ վերջերս այս ռուս միլիարդատիրոջ գործողությունը կապված Արցախի հետ կարծես թե հաստատում է իմ ասածը։ Դուք մտածել եք այս քայլի նպատակը ո՞րն է եղել։ Գիտեք ինչ, ես իմի չեմ կարող ասել այդ մարդու տեղը, ասել թե ո՞րն է նրա նպատակը, բայց նրա այդ քայլը համաշխարհային հնչեղություն ստացավ։ Ի վերջո, որովհետև միլիարդատեր է գալիս Արցախ, թե ոչ, ոչ։ Ну, որովհետև շատ ճանաչված մարդ է, նա Արցախը դիտում է որպես ավելի պաշտպանված երկիր, ավելի դեմոկրատական երկիր, իր գործնեությունը ավելի ազատ ծավալելու տեսակետից ավելի հարմարվ է։ Ես ամենը խոսում եմ այն մասին, որ անկամ միջազգային կառույցները գտնում են, որ Արցախը դեմոկրատական, ազատ, ակախ, ինքնիշխան պետություն է, եւ տեսնում եք, այսպիսի մակարդակի մարդիկ չեն զլանում այսպես պաշտոնապես ճանաչել այդ իրողությունը, որը ես արդեն ասացի։ Ընդ որում Գերման Ստերնիկովը երկու շաբթի կհանրայնացնի իր նպատակը, թե ինչու է եկել Արցախ, երևի հենց այդ օրներ կիմանանք, թե ինքը իսկապես ինչ է անելու Արցախում եւ ինչու է որոշել ամբողջ ընտանիքով, ընդ որում իր ունեցվածքը վաճառել եւ եկել է։ Շտապենք դրական համարել այս քայլը, թե դեռ սպասենք, տեսնենք ինչ։ Գիտեք ինչ, ես այդ քայլը այսպես ցնցող նորություն չեմ համարում։ Ես մոտիկից ծանոթ լինելով Արցախին, Արցախի իրականության հետ, կարծում եմ, որ էլի մարդիկ կլինեն, հայտնի մարդիկ, հայտնի ճանաչված դեմքեր, որ ինչ որ ձևով, մեկը բնակության առումով, մեկը ճանաչման առումով, մեկը այցելության առումով, ի վերջո միջազգային հանրությանը այս մարդիկ բավականին կարողանում է միջազգային հանրության տրամադրությունների վրա ազդեն, չէ՞, իրենց այս գործողություններով։ Եթե աշխարհահռչակ երկչուհին գալիս է այդ հոշարքային, եւ ասում է մեծ պատիվ է իմ գտնվել Ադրբեջանի սերտուցակում, Մոնսերատ Կաբալեն է գալիս Իսպանիան, հո այդպես փոքր պետություն չի, եւ երկչուհին այդ շարքային քաղաքացի չէ, նա համաշխարհային ճանաչում ունեցող ազնվորություն է, եւ նրա կարծիքի հետ ամբողջ քրիստոնեական աշխարհը հաշվի է նստում։ Այսօր ես մեկը վաղը, գիտեք, միության նախագահը, Արցախ հայրենակցական Վարուժան Գրիգորյանը հունիսի 1-ին ծեր եթերով, ես ծեր եթերով եմ տեսել, ասաց, որ ամենաապահով տեղը հայերի համար Արցախն է, Հայաստանն է։ Կարծես թե ոչ միայն հայերի համար, այլ նաև ուրիշ ազգերի համար էլ է դառնում ապահով կայուն մի երկիր, որտեղ կարելի է ոչ միայն ապրել, այլ խոշոր ծավալի, ուրեմն տնտեսական գործնայություն ծավալ։ Այստեղ տեսեք ինչ պարադոքսի են բախվում, որը նաև պետք է խոստովանել, որ ադրբեջանական քարոշամեքենայի հետևանք է։ Տարիներ շարունակ Արցախը շատերը ընկալել են, եւ հետարքրությունը եկել է Արցախի նկատմամբ որպես կոնֆլիկտային տարածքի։
Այո, այո։ Հիմա ինչ է տեղի ունենում։ Մարդիկ մտածել, հասկացել են, որ մենք ոչ թե կոնֆլիկտային տարածքի հետ գործ ունենք, այլ էթնիկ բնակավայրի։ Այո։ Այդպես է։ Իհարկե։ Իհարկե։ Հիմա հաջորդ քայլը։ Ադրբեջանցիների այդ ծախսած միլիարդները, նավթադոլարները, անկան ջուրը, որտեղ այսպիսի մարդիկ առաջ մեր օգնության, առաջ մեր շահագրգռելուն, իրենք հենց իրենց գործողություններով հաստատում են, որ ադրբեջանական այդ քարոշչա մեքենան զիբիլ է։ Եվ արդեն ոչ մեկը նրանց չի լսում, անգամ ինչու՞ մենակ այդ քաղաքական քիչ գործիչներ չկա, որ պերսոնա նոն գրատի այդ ցուցակում են, որոնք աիցելում են, ուրեմն Արցախ տրաստում, Ֆրանսիայի սենատի շատ անդամներ, հայերը անցնում են այդ ցուցակը։ Այո, այո, այդ ցուցակը գիտեք ինչ կա, չեմ ուզում։ Չէ, լավ ցուցակ է, թող գոյություն ունենա այդ ցուցակը։ Այդ ցուցակը ուղղակի անտրամաբանական եւ անհասկանալի, հատկապես քաղաքակիրթ աշխարհի համար դա ծիծաղելի, որը Չի, ադրբեջանցիները չեն կարող հրաժարվել այդ ցուցակից։ Իհարկե չեն կարող։ Հրաժարվելը երևի ավելի վատ քայլ կլինի դիվանագիտական ճանաչում։ Անիմաստ է դառնում, գիտեք նվեր, անիմաստ է։ Մի գործողություն, որոն ինքնանպատակ է եւ ոչ մեկը դրան բանի տեղ չի դնում, ի՞նչ կարիք կա, որ եկա մի անգամ հայտարարել այս կամ այն անձը պերսոնան անցանկալի, ուրեմն անձ, այդ դրանք չեն էլ հասցնելու այդ ցուցակը, որտեղ շատ հազարավոր եւ հարյուր հազարավորների է հասնելու։ Բանալիցն շուրջ մի հետարքիր ակցիա էլ է տեղի ունեցել օրերը, շուրջ 200 ընտանիք Ռուսաստանից, Ռուսաստանը բնակ հայեր, որոշեցին գալ Արցախ ավտոերթով, Արցախում լինել օրեր շարունակ եւ հետո վերադառնալ։ Ես ուրիշ հարց եմ ուզում ձեզ տալ։ Մեզ հետարքրում է նրանց գալ Արցախ տեսնել, հետ գնալը, թե մեր նպատակը Արցախում մարդկանց ապրեցնելն է։ Դուք երևի լավ ցանոթ չէ։ Հունիսի 1-ին Արցախ հայրենակցական միությունը հայտարարությամբ դիմեց Արցախահայությանը, որոնք ապրում են դրսում, դրանք մոտ 500 000 մարդ են, ինչպես նաև ամբողջ հայությանը եւ ցանկացած ազգության, կես միլիոն արցախցի ապրում է դրսում։ Այո, այո, որ նրանք գոնե ամառային իրենց արձակուրդների մեկ շաբաթը կամ 10 օրը անցկացնեն, ուրեմն Արցախում։ Եվ գիտեք, աննախադեպ արձականք եղա։ Աննախադեպ արձականք եւ շատ կար ժամանակաընթացքում, հատկապես Ռուսաստան ու Ռուսաստան բնակ մեր հայրենակիցները մեծ բանով այդպես արձականք եղավ նրանց մոտ եւ նրանք ցանկություն հայտնեցին եւ գիտեք արդեն ամսի 20-ին այդ 300 մեքենան, որոնցից 200-ը դուք ասացիք Ռուսաստանա բնակ, ուրեմն արցախցիներ էին, մեր հայրենակիցներ էին, գնացին։ Բայց դա այդպես տուրիստական արշավ չի նախատեսում, դա ունի բաղադրիչներ, որոնց այդ ամբողջ ամփոփումը այդ ակցիայի շրջանակներում։ Նախաձեռնության հեղինակը Արցախ հայրենակցական միության նախագահ Վարուժան Գրիգորյանինն էր, որովհետև մինչ այդ ինքը այսպես անձնական ակցիաներ էր անում եւ քանի որ իրենց գյուղը չափարը մոխիրների միջից նոր հարներ էր, նա իրենց համագյուղացիների մի տասնյակ ընտանիք կարողացավ վերաբնակեցնել։ Եվ հետո առաջ եկավ այս միտքը, որ ինչու նաև չասել այս նաև մնացած գյուղերին վերաբերվի այս խնդիրները։ Հետևաբար այդ ակցիան ունեցավ բավականին մեծ հաջողություն։ Եվ ակցիայի հետևանքով, գիտեք, ակցիան հետապնդում է տնտեսական բաներ, որ այդ չէ, որ այդ ամբողջ գումարները դրանք ոչ թե պետք է Անտալիա ծախսեն կամ մեկ ուրիշտեղ, այլ պետք է ծախսեն, ուրեմն Արցախում, դա մեկ։ Երկրորդը, վերաբնակեցման խնդիր կա։ Այս ակցիայի այդ գնացածներից, ուրեմն նվեր, մոտ եթե չեմ սխալում, 1 տասնյակից ավել ընտանիքներ, ուրեմն համաձայնվեցին, որպեսզի մնան Արցախում։ Համապատասխան օկնոջ։ Այսինքն այսպեսի որոշում չեն ունեցել, եկել են։ Եկել են, այո, այդ կոչի հետևանքով նաև եկել են ու ցանկություն են հայտնել մի քանի ընտանիքներ, այսօր օրինակ նույն Վարուժան Գրիգորյանի միջոցներով եւ իր նախաձեռնությամբ կոնկրետ չափարգյուղի 4-5 ընտանիքներ արդեն վերանորոգում են իրենց բնակարանները, որպեսզի տեղափոխվեն եւ ապրեն, ուրեմն այդ գյուղում։ Գոնե ես մեկին տեսել եմ իր 2 տղաների հետ Ուկրաինայից, ուրեմն վերադառնում է։
Եվ երրորդը, գիտեք, մշակույթային մեծ նշանակություն ունի։ Որովհետև մեր Արցախահայությունը եւ մեր հայրենակիցները, որոնք ապրում են Ռուսաստանում, Եվրոպայում, Ամերիկայում, իդեպ ասեմ, որ արձագանք է եղել եւ Ամերիկայից, եւ Եվրոպայի երկրներից այդ հայրենակցականի կոչին։ Նաեւ այստեղ խնդիր կա, գիտեք, ես ես պետք ասեմ, որ մշակութային առումով շփվելով իրենց հայրենիքի, իրենց արմատների հետ, այդ ուծման պրոցեսը կամ ընդհանրապես վերանում է, կամ եթե ավելի օբյեկտիվ լինենք, որը դանդաղում է այդ պրոցեսը։ Հայրենիքի հետ կապը դա հզոր կապ է, որը կնպաստի, որ մեր հայրենակիցները անգամ օտար երկրում պահպանեն իրենց ազգային առանձնահատկությունը։ Լավ, պարոն Հարությունյան, դուք, մենք խոսում ենք մի նպատակի մասին, որը հետապնդել ենք երկու տասնամյակից ավելի։ Ընդունում եք, որ այդպես է։ Արցախի վերաբնակեցումը հայության առջև կանգնած գերխնդիրների շարքում է։ Ինչու էինք հապաղում, կամ ինչու է այսօր այս ձևաչափով տեղի ունենում դա։ Արցախի ամենակարևորագույն խնդիրը կայացման, հզորացման, դուք ճիշտ եք, վերաբնակեցման պրոբլեմն է։ Տարբեր պատճառներով, եւ առաջի հերթին նախաձեռնողների քչությամբ։ Եթե բոլորը մեր, այսպես ասենք, հարենասեր գործարար հարուստ խավը անի այն գործողությունները, որը անում է կոնկրետ Արցախ հարենակցականի նախագահը, ես կարծում եմ, որ ամեն մեկը մի 100 ընտանիք վերաբնակեցնելով իրենց միջոցներով, այսօր պետությունը այդ հզորությունը չունի, նվեր, թակցնելու բան չկա, այստեղ նաև պետք է հասարակական կազմակերպությունների եւ առանձին համատների մասնակցությունը։ Բայց ընդունեք, որ այսքան տարիների հերվից պետք է Արցախի գյուղերը, հատկապես Սամանամերձ գյուղերը, բոլորը գոնե մեկական աղմկոտ մանկապարտեզ ունենային։ Այո, այո։ Ես էլի պետք է բերեմ Չափար գյուղի օրինակը։ Չափար գյուղը տարիներ առաջ առաջի դասարանում ուներ 6 աշակերտ, թե ամբողջ դպրոցը, իսկ մանկապարտեզ ընդհանրապես գոյություն չուներ։ Հայրենակցականի նախագահի ազնական միջոցներով այդ գյուղում կառուցվել է մանկապարտեզ, որը պահվում է եւ վարձատրում է իր միջոցներով, կառուցվել է դպրոց, որի բացմանը եղան եւ Հայաստանի եւ Ղարաբաղի նախագահները, կառուցվել է մշակույթի պալատ, ասֆալտապատվել է գյուղի փողոցները, լուսավորվել է ամբողջ գյուղը, եւ երբ մտնում ես, զարմանում ես։ Ես կարծում եմ, որ նոր տիպի գյուղի օրինակ է Արցախյան Չափար գյուղը, եւ մենք պետք է բոլորս հետևենք, ամեն մեկս մեր հնարավորությունների չափով անենք, որպեսզի մեր գյուղերը ուրեմն զարգանան։ Դուք այդ հնարավորությունը, ես ինչի պետության բանը չեմ շեշտում, պետությունը անում է։ Չէ, բայց մի քիչ զարմանալի է, պետությունը պետք է վերցնի իր վրա։ Իհարկե վերցնում է իր վրա, բայց նաև այդ մեր հարուստները պետք է վերցնեն իրենց վրա, ամեն մեկը իր գյուղում պետք է մի բան անի։ Այդ հարուստները պետք է պետության խողովակով անցնեն, որ վերցնեն։ Եվ անցնում են։ Ես պետք է ասեմ, որ ուրեմն հայրենակցականի նախագահը ակտիվ համագործակցում է Արցախի իշխանությունների հետ, առանց այդ համագործակցության որևիցե հաջողություն չի լինի։ Ես կարող եմ ձեզ ասել, որ հայրենակցականը իր իդեմս իր նախագահին այսօր ծրագիր ունի, ինչքան ես գիտեմ, բավականին մեծ գումարով մասնակից դառնալու Վերին Ղարաբաղյան ջրանցքի շինարարությանը, որը ստրատեգիական շատ մեծ նշանակություն ունեցող կառույց պետք է լինի։ Պատկերացրեք, եթե այդ կանալը կար սովետական տարիներին, ես ինքս եմ տեսել, բայց հետո տարբեր պատճառներով ավերվել է։ Դրա վերակազմման հետևանքով մենք կապահովենք 20-30,000 հեկտար, ուրեմն այդպես ջրովի հողամասերի ձերբերմանը, եւ պատկերացրու, ամեն մի հեկտարի վրա մեկ մարդ եթե զբաղված լինի, նաեւ 20,000 աշխատատեղ ենք մենք կարողանում ստեղծել։ Հետո ի՞նչն է զարմանալի, այսօր էլ արդեն վիճակագրական տվյալների պաշտոնական հիման վրա կարելի է ասել, որ Արցախում ապրելը ավելի նախընտրելի է, քան անգամ Հայաստանում։ Իհարկե, դա ի՞նչ նորություն է։ Արցախը հենց ապրելու տեղ է, Արցախը դրախտ է,
Հայաստանում, ասենք, եթե դու 1 կիլոգրամ խնձոր ստանալ կամ պոմիդոր կամ վարունգ ստանալու համար պետք է այսքան ժամ բան աշխատանք կատարես, ուղիղ տրակեսով կամ 1/4-ով կարելի է այդ նույն բանը, որովհետև Արցախի հողը ինքը հարստություն է։ Արցախի բնական պայմանները, նրա բնակլիմայական պայմանները բացառիկ է ամբողջ աշխարհում։ Ինչ մնաց Հայաստանի հետ համեմատենք։ Դուք պատկերացնու՞մ եք, այնտեղ եթե ջրովի հողատարածներ ունենանք, մեր ամբողջ անտառները, մեր ամբողջ այգիները, մեր ամբողջ ծորենի դաշտերը ոռոգովի չեն, անջրդի են։ Եթե այդ պայմաններում կարողանում են այդպիսի բերք ստանալ, ապա գյուղատնտեսական տեխնիկայի լավագույն ներդրման պայմաններում տա կլինի հացի, խաղողի, մրգի, բանջարաբուստանային կուլտուրաների շտեմարան։ Դրա համար մենք բոլորս պետք է միասին օգնենք, Արցախի պետությունը մենակ դա չի կարող անել։ Օգնելու նկատի ունեք կոնկրետ։ Նկատի ունեմ մեզ բոլորիս։ Ձեր խոսքերը Հայաստանին է հասարակական։ Հասարակական օրինակ կազմակերպություններ կա 3000-ից ավելի Հայաստանում։ Բոլորը գրում են նախագահ, նախագահ, այս կազմակերպության նախագահ, բայց ինչ են արել այս պետության համար։ Իսկ Արցախ հայրենակցականը, որը առաջին հասարակական կազմակերպությունն է ստեղծված 88 թվականին, ամբողջ իր պատմության ընթացքում եղել է ժողովրդի պետականության կողքին եւ իր գործնեայությամբ ապացուցել, որ մենակ մի կազմակերպությունը կարող է այդքան գործեր կատարել։ Այդ կազմակերպությունը, ճիշտ եք ասում, շատ վաղուց ակենսագրություն ունի, բայց մի պանթատեր է իր գործունեությունը։ Այո։ Ինչն էր պատճառը, ինչ տեղ ունի։ Տարբեր պատճառներ կային։ 98-ին փաստորեն դադարեց գոյություն ունենալուց, իսկ 2001-ին նորից վերակազմվեց այդ կազմակերպությունը։ Այնտեղ խնդիրներ կային։ Եվ քաղաքական, եւ տնտեսական, եւ կադրային։ Պարոն Արությունյան, ի վերջո այն խնդիրը, որի շուրջ մենք այսօր խոսում ենք, մտածողության խնդիրը, թե փողի հետ է ուղիղ կապված։ Մենք գիտակցում ենք, բայց չունենք միջոցը այդ խնդիրը իրագործելու։ Հասկանում եք, ես ուղիղ ինչին եմ ձեզ իմ խորին համոզմունքով հայրենասիրության պակասն է։ Որովհետև մի քիչ աններելի է 500,000 արցախցի է ապրում երկրագնդի եւ նրա փոքր մասն է ապրում այսօր Արցախում, որը ես ձեզ համաձայն եմ ասել, դուք այդ բառը չօգտագործեցիք, որը իսկական դրախտավայր է այսօր ապրելու։ Այո։ Օրինակ մարդիկ գնում են հանգստանալու։ Կա աշխարհում մի այսպես երկիր, մի տարածք, որը էկոլոգիապես այդքան ուրեմն մաքուր լինի, որի ամբողջ սննդամթերքը, ամբողջ օրը դիետոլոգները, բժիշկները կոչ են անում, որ այդ սննդակարգը պահպանենք, որպեսզի առողջ լինենք։ Բնական այդ սննդակարգը Արցախում կա, մարդիկ եթե այնտեղ հանգստանան, մեկ ամիս եթե այնտեղ մնան, ոչ միայն կբարելավեն, կկազդուրեն իրենց առողջական, այլ իրենց երեխաները։ Արցախը, գիտեք ինչ, ովքեր Արցախում են ծնվել եւ այնտեղ միջև 17 տարին գոնե ապրել են, միշտ աշկի են ընկել իրենց այդպես ամուր առողջությամբ եւ երկարակեցությամբ։ Միգուցե պետք է նաեւ վերանայել մեր բոլորի մտածողությունը, որը շատ ավելի հիմնված է բանակցություններին հետևելու վրա։ Ի վերջո ինչ կարևոր է ովքեր են բանակցում եւ ինչու են բանակցում։ Չէ, մենք այդ հարցը փակել ենք, թե ոչ։ Այդ հարցը վաղուց է փակված։ Այդ բանակցությունները ուղղակի պաշտոնական տեսք տալուն է, թե վերջը Արցախի ստատուսը ինչպես կլինի։ Հիմա միջալուց ասեմ, որ այս վերջի զինատեսակը, որ մենք ստացանք, Իսկանդերեմը, ուշադիր ադրբեջանցիներ, ասա։ Դա բավականին, ուրեմն, եթե զրոյականի չի հասցնում պատերազմի վերսկսման վտանգը, բայց ամենան դեպս դա շատ զսպիչ դեր է լինելու, հատկապես այդ ռազմական հռետորաբանության ունեցող գործիչների համար։ Այսինքն ես նաև գտնում եմ, որ Արցախը դարձնում է ավելի անվտանգ գոտի ապրելու, ստեղծագործելու, արարելու համար։ Ի հավելում ձեր ասացի, որպես եւ եզրափակիչ խոսք,
Ուզում եմ հետևյալ նորություն ընդերցել։ Արցախի նախագահ Բակո Սահակյանը այցելել է միջազգային հարաբերությունների թակավորական ինստիտուտ Chatham House եւ հանդես եկել այնտեղ ելույթով պատասխանել հարցերի, իսկ նրանք ովքեր գիտեն Chatham House-ը ինչ բան է, շատ լավ էլ հասկանում են, թե ինչու է Արցախի նախագահը այնտեղ։ Իհարկե, դա լրջագույն, ուրեմն, այսպես երևույթ է, եւ նախագահի Արցախի նախագահի ելույթը բավականին տպավորիչ է եղել, ինչքան որ ես գիտեմ, պետք է լինի, եւ կամաց-կամացից թվում է, որ Ղարաբաղի ճանաչման process-ը հասնում է իր ավարտական փուլին, որովհետեւ այլ երկ ուղակի չունեն, որտեղ Արցախը այս վերջի այս հաջողությունները, այս վերջի ձեռքբերումները, այս վերջի միջազգային այսպես ճանաչելիությունը, կարծում եմ, որ նաև կառույցներին, պաշտոնական կառույցներին կստիպի, որ օր առաջ ճանաչեն Արցախի անկախությունը, որը վերջապես այս ռեգիոնում խաղաղություն կհաստատի։ Գիտեք, դա շատ կարևոր է։ Արցախի ճանաչումը իր հետ կբերի նաև խաղաղության, վերջնական խաղաղության հաստատումը տվյալ ռեգիոնում։ Այդ խոսքերը լսում են նաև սահմանին կանգնած այսօր զինվորները, որոնց շնորհիվ էլ մենք այդ ձեր ասած խաղաղությունը առ այսօր պահպանում ենք։ Կեցեն նրանք, պարոն Արությունյան, և շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Այսպեսին էր հարցազրույցի այս թողարկումը Արցախ հայրենակցական միության անդամ ազգային ժողովի պատգամավոր Համլետ Հարությունյան։ Աջակցություն։